Մարդը ո՞նց հասկանավ, որ իրան պետք է դիմել զառավարակաբանին։ Միակ հասանելի, ընդունելի, իրարելի ձևը զառավարակների պահպանելու։ Ինչ տարբերություն օրինականալ հարաբերության, ինչ տարբերություն օրալ հարաբերության, ինչ տարբերություն հեշտոցային հարաբերության։ Բարակվում են լողավազանում, բայց ոչ լողավազանից։ Այդ ո՞նց է փոխանցվում, որ մեկով շատ է, մյուսով քիչ է, մյուսով ավելի շատ է։ Ամուտի զգացողություն շատ է խանգարում։ Բարև ամաչկոտներ, այսօր մենք կխոսենք սեռավարակների մասին, իսկ մեզ հետ է բժիշկ Հովհաննես Հովհաննիսյանը, սեռավարակաբան։ Առաջին հարցը, որ ուզում էի ձեզ տալ, ի՞նչ է արդյոք այդ սեռավարակները։ Սեռավարակները հիվանդությունների խումբ է, բավականին մեծ, նորում ամեն տարի այդ խմբի մեջ նոր հիվանդություններ են ավելանում։ Այդ հիվանդությունները ունեն ընդհանրապես մեկ նմանություն, իրենք փոխանցվում են անպաշտպան սեռական հարաբերության ժամանակ։ Չի կարելի ասել, որ միայն անպաշտպան սեռական հարաբերության ժամանակ կամ դրանք միայն սեռական օրգանները ախտարող հիվանդություններ են, ոչ, դա շատ բազմազան հիվանդությունների խումբ է։ Անբուժելի բակտերիալ, վիրուսային, սնկային ծագման հիվանդություններ, որոնք շատ հեշտությամբ ընդհանրապես մեկ օրվա ընթացքում բուժվում են, եւ հիվանդություններ, որոնք պահանջում են երկարատև ինչ-որ միջամտություններ եւ այլն եւ այլն։ Բայց խմբավորվել են ընդհանրապես մեկ նշանով, կարող են փոխանցվել անպաշտպան սեռական հարաբերության ժամանակ։ Ընդ որում առանց հստակեցնելու սեռական հարաբերության ձևը, ցանկացած լորձաթանթի շփում նպաստում է հիվանդության փոխանցման։ Որտեղից կարելի է ձեռք բերել սեռավարակ։ Սեռավարակ կարելի է ձեռք բերել անպաշտպան սեռական հարաբերության ժամանակ, եւ եթե մի 10 տարի առաջ մենք քննարկում էինք սեռական զուգընկերների ով ինչ լինելը, քանակը եւ այլն եւ այլն, հիմա մենք դա չենք անում, ասում ենք ընդհանրեն անպաշտպան սեռական հարաբերություն։ Սա մեկ։ Երկրորդը դա արյան եւ նրա փոխանիշների հետ կոնտակտներն են։ Ստեղ իհարկե բժշկական միջամտությունները ես կդնեի այնց 25-րդ տողում, շատ ուշ կդնեի, որովհետեւ 21-րդ դարում մի քիչ դժվար եմ պատկերացնում ցիվիլ երկրում, ծախսրտի դա չի բացառվում, հնարավոր է այդ ամեն ինչը, բայց շատ քիչ հավանականությամբ։ Դրա փոխարեն արյան հետ կոնտակտը իհարկե կարող է նպաստել որոշ հիվանդությունների, որոշ սեռավարակների փոխանցման։ Միավարակ սիֆիլիսը կարող է փոխանցվել հիվանդ մարդու արյան հետ կոնտակտից, հեպատիտ B-ից, բայց այլ սեռավարակների դեպքում սա պրակտիկորեն անհնար է։ Որտեղից չենք փոխ, դա էլ շատ կա, որովհետև շատ հաճախ հենց վախերը, հենց խնդրի մասին ոչ ճիշտ պատկերացումներն առաջանում են այդ սխալ մոտեցումներից, այդ վախերից, եւ դրանցից մեկը օրինակ սեռավարակի ձեռք բերելը նույն լողավազանից։ Ես բազմաթիվ անգամներ ունեցել եմ այդպես դեպքեր, երբ որ նշում են, որ լողավազան են կայցելել եւ ձեռքին բերել սեռավարակ, ես թեվավոր խոսքեր առաջացել, որ վարակվում են լողավազանում, բայց ոչ լողավազանից։ Լողավազան կարելի է ձեռք բերել, որովհետեւ չի չկա, դա արդեն դուք գիտեք, բայց լողավազանում, այո, լողավազանից ոչ։ Սեռավարակ ունենալու համար հարկավոր է ընդամենը մեկ անպաշտպան սեռական հարաբերություն։ Վերջ։ Դեսեք, չենք քննարկում, սա շատ կարևոր է, չենք քննարկում ում հետ, ինչի համար, ինչի դիմաց, ինչ նպատակով եւ այլն, չէ՞, ոչ մի բան չենք քննարկում։ Կա անպաշտպան սեռական հարաբերություն, կա հավանականություն սեռավարակ ունենալու։ Ոնց է փոխանցվում սեռավարակը, այսինքն խոսքը գնում է լորձաթաղանթների մասին, որ մարդիկ ավելի լավ հասկանան, թե ինչ տարբերություն օրինականալ հարաբերության, ինչ տարբերություն օրալ հարաբերության, ու ինչ տարբերություն հեշտոցային հարաբերության։ Այդ ոնց է փոխանցվում, որ մեկով շատ է, մյուսով քիչ է, մյուսով ավելի շատ է։ Սեռական հարաբերության ժամանակ սեռավարակի փոխանցումը լինում է հետևյալ մեխանիզմով։ Մի կողմից վարակված անձի կողմից, կամ իրենք կարող են անվանել դոնոր, ով որ տալիս է սեռավարակ, լորձաթաղանթի սերմի հեշտոցային արտադրուկի, նորմալ լորձային արտադրուկի, ուրեմն բորբոքված հետանցքի արտադրվող լորձի եւ իհարկե ախտահարված բերանի խորոչի պատերից արտադրվող լորձի մեջ առկա բակտերիաների, վիրուսների եւ սնկերի փոխանցումն է ընկալունակ օրգանիզմին, այսինքն ռեցիպիենտի, ստացողին։ Ինչեմ ընկալունակ ասում, որովհետեւ
օրինակ, եթե մարդ պատվաստվել է մարդու պապիլոմա վիրուսի նկատմամբ, ինքը ընկալունակ օրգանիզմ չի, ինքը չի ստանա, չի վարակվի այդ ինֆեկցիան։ Ցավոք սրտի դեռ շատ սեռավարակներ չունեն պատվաստանյութեր, դրա համար հենց կոնկրետ ça նշեցի։ Բայց հիմա եթե այդ թվարկածներից որևիցե մեկի կոնտակտը եղել է ռեցիպիենտի որևիցե մի լորձաթաղանթի հետ, լորձաթաղանթը որն է, դա սեռական օրգանների լորձաթաղանթն է, տղամարդկանց մոտ առնանդամի գլխի կնականաց մոտ հեշտոցի պատերն են, բերանի խորոչի լորձաթաղանթն է եւ հետանցքի լորձաթաղանթն է, ուղիղ աղիքի լորձաթաղանթն է, ավելի ճիշտ։ Եթե եղել է որևիցե մի կոնտակտ այս լորձաթաղանթների հետ, ապա կա հավանականություն փոխանցման։ Ինչի մի դեպքում ավելի քիչ, մի դեպքում ավելի շատ։ Որովհետև օրինակ բերանի խորոչում կա լիզոցիմ կոչվող նյութ, որը թքի բաղադրության մեծ մասն է, որ ունի շատ ուժեղ հակաբակտերիալ ազդեցություն, հակամարիային անգամ, ոչ թե հակաբակտերիալ, հակամարիային ազդեցություն եւ իհարկե նվազում է փոխանցման հավանականությունը։ Եվ դրան հակառակ հետանցքում ու գաղեկում մենք ունենք տրավմատիկ հարաբերության հնարավորություն, եթե դա մեկ անգամյա հարաբերություն է։ Եթե դա ռեցիպիենտա, ընդունող զուգընկերն է, որը բազմաթիվ անգամներ ունեցել է այդ անցքային հարաբերություն, ապա ստեղ առկա կլինի բորբոքում, որը կնպաստի ինֆեկցիայի փոխանցմանը։ Հետևաբար հետանցքային հարաբերությունը կլինի ավելի վտանգավոր, հեշտոցայինը ավելի քիչ վտանգավոր եւ բերանայինը ավելի ավելի քիչ։ Մի բան էլ ասեմ, չգիտեմ կհարցնեք թե չէ, բայց տղամարդիկ մի քիչ ավելի պաշտպանված են սեռավարակ ընդունելու տեսանկյունից, կանայք ավելի ընկալունակ են սեռավարակ ընդունելու տեսանկյունից։ Խոսքը գնում է իհարկե հեշտության հարաբերության մասին, ստեղ զուտ լորձաթաղանթի մակերեսների հարցն է, եւ մի հատ էլ շատ հետաքրքիր փաստ, իհարկե կոչ չեմ անում, որ բոլորը գնան թլպատվեն, բայց թլպատված մարդիկ, տղամարդիկ ավելի կայուն են սեռավարակների ձեռքբերման տեսանկյունից։ Եկեք մի քիչ խոսենք նրա մասին, թե ոնց են արտահայտվում սեռավարակները մարդկանց օրգանիզմում կամ արտաքին ինչպիսի դրսևորումներ են ունենում։ Գիտեք, բոլոր սեռավարակները կարանք մի քանի խմբի բաժանենք։ Տարբեր տենց մոտեցումներ կան։ Կա օրինակ մոտեցում, որի ժամանակ տարանջատում, կլասիֆիկացիա, դասակարգում սեռավարակների, որի ժամանակ ըստ կլինիկական նշանների տարբերում ենք, օրինակ միզուկաբորբով ընթացող սեռավարակներ, այսինքն սեռավարակ, որի ժամանակ հիվանդի մոտ լինում են միզուկից արտադրություն, ցավոտ միզարցակություն, հաճախամիզություն, այսինքն ինչ որ մի գանգատ պայմանավորված միզելու հետ։ Երկրորդ տարբերակը կամ արտադրություն հեշտոցից, դա նույնպես կանանց դեպքում, նույնպես կվերցնենք այդ միզուկաբորբով կամ արտադրությունով ընթացող սեռավարակների մեջ։ Երկրորդը դա խոցերով ուղեկցվող սեռավարակներն են, այսինքն սեռավարակներ, որոնց ժամանակ լինում են խոցային ախտահարումներ, դրա մեջ սիֆիլիսը կմտնի, սեռական հերպեսը օրինակ։ Գերաճերով ուղեկցվող սեռավարակներ, դրա դեպքում խոսում ենք միմիայն, ուրեմն մարդու պապիլոմա վիրուսով պայմանավորված սեռական գործնուկների կամ սրածայր կոնդիլոմաների մասին։ Էլ ինչ ասեմ, սեռավարակներ, որոնց ժամանակ մենք չենք ունենում մաշկային դրսևորումներ շատ երկար ժամանակ, դրա մեջ կմտնեն հեպատիտ B-ն, C-ն, միավորակը, տարիներով ու շատ ավելի երկար ժամանակ կարող այս խնդիրը լինի, բայց հիվանդին ոչինչով չանհանգստացնի։ Մարդ չպետքա հիմնվի գանգատի առկայության կամ բացակայության վրա։ Օրինակ նորից շատ եմ լսել, երբ որ պացիենտներն ասում են, դե գիտեք ինչ ասում են, իրա մոտ ոչ վերք կար, ոչ մի բան չկար, դրա համար ես չանհանգստացա, որ կարող սեռավարակ լինի ու ունեցա պաշտպան հարաբերություն, բայց արի ու տես, որ կա առանց վերքի, առանց ոչ մի բանի կարող ես վարակվել։ Սեռավարակներ կան, ընդ որում շատ պոպուլյար սեռավարակներ, տարածված սեռավարակներ, օրինակ խլամիդիոզը։ Խլամիդիոզային վարակի մոտավորապես երևի մի 80-ից 90% դեպքերը անախտանիշ են ընթանում։ Այսինքն չկա որևիցե գանգատ, չկա որևիցե մի նշան, որի վրա մարդ պետքա հիմնվի եւ ասի, գիտես ինչ, իմ մոտ կա սեռավարակ, կամ դու գնկերոջ մոտ կա սեռավարակ, ես իմանամ ինչ եմ անում։ Ա որպեսի մարդիկ չբողոքեն, որ այնքան բարդ է, ես չեմ հասկանում, ես մաքսիմալ պարզեցում եք։ Ունեցել եք անպաշտպան հարաբերություն, ունեցել եք անպաշտպան հարաբերություն ոչ մշտական զուգընկերոջ զուգընկերուհու հետ, ուրեմն պետքա հետազոտվել։ Մարդիկ շատ հաճախ մտածում են, դա լավ դե օքեյ, սեռավարակ ունեմ, ոչ մի բան, ինչ մի երկու հատ դեղ կխմեմ, կանցնի կամ լավ կապրեմ դրա հետ, այնքան ինչքան ժամանակ չի արտահայտվում ոչ մի խնդիր։ Ինչ վտանգ կա սեռավարակների մեջ։ Այն սեռավարակները, որոնք ախտարում են սեռական օրգանները,
Իրանք հիմնականում բերում են ռեպրոդուկտիվ, վերարտադրողական առողջության խնդիրների, այսինքն հետագայում երեխա ունենալու խնդիրներ են առաջանում, անգամ այն դեպքում, երբ որ ամեն ինչ շատ գրագետ բուժվել, ամեն ինչ շատ ճիշտ արվել, անգամ այդ դեպքում մենք շանս ունենք ռեպրոդուկտիվ առողջության խնդիրներ։ Երկրորդը, իհարկե, միավի մասին պետք է միշտ հիշել, սեռավարակ, որը բերում է մահվան։ Պետք չէ, էլի ավելի մանրամասնել, հա, մահը բոլորս գիտենք ինչ է, միավի դեպքում էլ կան բավականին լուրջ մոտեցումներ, գրագետ, դեղորայքային եւ այլն, որը երկարացնում է կյանքը, փոխում է կյանքի որակը, բայց շատ ավելի լավ կլինի չունենալ խնդիր ու չմտածել չանհանգստանալ հիվանդությունների մասին, քան հետո խնդրի առաջանալու դեպքում նստել անհանգստանալ, փորձել ինչ-որ բուժական միջամտություններ անել, ինչ-որ մի բան անել կարգի բերելու համար։ Իսկ բացի միավից ու բացի սեռական վերարտադրողական օրգանների ախտահարումից, սեռավարակներ էլ որ օրգան համակարգերը կարող են ախտահարել ու ինչով են վտանգավոր ուրիշ օրգան համակարգերի համար։ Օրինակ, սիլիզի ժամանակ մենք ունենք նյարդային համակարգի ախտահարում, որը կարող է բերել հոգեկան լուրջ խնդիրների, նյարդային լուրջ ախտահարումների, այլ օրգան համակարգերի, սիրտանոթային համակարգ, գրեթե ամբողջ օրգանիզմը սիֆիլիսի ժամանակ կարող է ախտահարվել։ Հեպատիտների դեպքում մենք ունենք լյարդի ախտահարում եւ երբեմն նույնպես շատ ծանր լյարդի ցիրոզ կոչվող հիվանդության զարգացման, որը էլի վերելու է լյարդային անբավարարության եւ էլի կյանքի հետ անհամատեղելի վիճակների։ Հետազոտություններ բազմաթիվ կան, շատ այլ սեռավարակներ կան, որոնք կարող են նաեւ այլ օրգան համակարգերում ախտահարում առաջացնել։ Որքանով է սեռավարականին չդիմելու վախը պայմանավորված ամոթի հանգամանքով ու հասարակության ճնշումով։ Երևանում երևի թե չկա այդ խնդիրը, բայց մարզերում դա շատ արտահայտված է, հատկապես ավելի փոքր բնակավայրերում, չգիտեմ, Սպիտակից հիվանդը գնում է Վանաձոր, Վանաձորից գալիս է Սպիտակ, Սպիտակից գնում է մեկ ուրիշ քաղաք, շատ այդ նույն բնակավայրում սեռավարակաբանի չդիմելը իհարկե պայմանավորված է երևի թե ամոթի զգացողությամբ, երևի թե նրանով, որ անհանգստանում են, որ բժշկական գաղտնիքը չի պահպանվի, չնայած հավատացում են, որ Հայաստանի Հանրապետություն կա օրենք, որտեղ բժշկական գաղտնիքի հրապարակումը դա քրեորեն հետապնդելի հանցանք է եւ ոչ մի բժիշկ, ավելի քան համոզված եմ, չի գնա այդ քայլի, ինչ որ Օգոստոսի մոտ հայտնաբերել են սեռավարակի լուրը տարածի, չգիտեմ ինչ շահ է լինելու, ոչ մի շահ չկա։ Պարզապես ընդունված է, որ տենց փոքր բնակավայրերում տեղում բժիշկի չեն դիմում։ Կանաչ դեպքում դա շատ ավելի տարածված երևույթ է, շատ ավելի։ Մի քանի տարի առաջ, մոտավորապես 2.5 տարի առաջ գրել էի, որ բարոյականությունը միայն սեռական հարաբերությունների քանակով չի որոշվում, կամ սեռական հարաբերություն լինել չլինելու։ Ցավոք սրտի մեր մոտ, մեր հասարակության մեջ դա ֆանտաստիկ իրար հետ կապ ունեցող երևույթներ են։ Սեռական հարաբերության լինել չլինելը գից հավասար մեծ sense հավասարման նշան է, որում sense շատ հաստ sense էլի, որ չես կարա ջնջես ու բարոյականություն։ Ու քանի դեռ սա կա, մենք այդ խնդիրին ունենալու ենք։ Քանի դեռ մենք բարոյականությունը չափելու ենք սեռական հարաբերության քանակով, ձևով, չափելու ենք սեռավարակի առկայությամբ, մենք սեռավարակաբաններս գործ ենք ունենալու։ Եթե լինում է սրտամկանի ինֆարկտ, սա հարևանությունը գիտի, սա բարեկամները գիտեն, սա գալիս են քեզ տեսակության, բանանի սոկ են բերում, չգիտեմ, ինչ են բերում, հա։ Բայց դու երբեք չես ասի, sense, գիտես, զանգես ընկերուդ, ասես, գիտես, ինչ մոտս խլամիդիոզ են հայտնաբերել, այսօր գնում եմ բժիշկի։ Դեպքեր են լինում, երբ որ պացիենտը պայմանավորում է, որ պետքա գան, վայ, ասում ես ոնց կարամ գամ ձեր հիվանդանոց, որ հանկարծ ինչ որ մեկը ինձ տեսնի։ Հա։ Նու մեր հիվանդանոց գալիս են նաև բուժուկների համար, գալիս են մազաթափության եւ այլ ոչ սեռական ճանապարհով փոխանցվող խնդիրների։ Գալիս են նաև սեռական ճանապարհով փոխանցվող խնդիրների համար։ Այդ խտրականությունը շատ, այդ պատնեշները այնքան շատ են, ճիշտ եք ասում։ Ու նորից ու նորից կրկնեմ, կարող եմ 20 անգամ էլ ասեմ, ես միշտ նմանատիպ պրոյեկտներին համաձայնվում եմ մասնակցել, որտեղ վստահ եմ, որ միակ տարբերակը սա է։ Անընդհատ խոսել սեռավարակների մասին, այնքան խոսել, որ այդ մարդիկ ասեն, ահա դա ես զզվացի կեմ, հետ գնամ ստուգվեմ, ու մեկ է ստուգվի, պարզվում որ մոտը մի խնդիր է, որը կարելի է ընդամենը 5 օրվա մեջ բուժել
ու ես ինչ տաքսել չի անելու, ես ինչ հետևանքներ չի ունելու, բուժվելու առողջ առողջ գնալու է ինչ ուզենա իր համար։ Շատ լավ բան ասացիք, ուղղակի այստեղ մի հատ հարց առաջանում։ Այդ դեպքում մարդը ո՞նց հասկանա, որ իրան պետքա դիմել սեռավարակաբանին, որովհետև շատ ախտանշաններ կա, որ հենց սեռավարակի մասին չի խոսում։ Քիչ առաջ էլ ասացի հեշտոցի նույն այդ արտադրությունը, եւ այլն կարող է նաեւ ուղղակի խոսում է հեշտոցային ինչ որ բորբոքային պրոցեսի մասին, բայց ո՞նց հասկանա, որ պետքա դիմել սեռավարակաբանի, հենց սեռավարակաբանի։ Գիշեր ժամը 4-ը, 4-ն է, զանգ եմ ստանում հեռախոսին։ Դե այդ ժամերը ինչ ես կարող, չէ՞, հեռախոսա զանգին հանգիստ պատասխանել, թե վերթը վերցրեցի, չնայած իմ մասնակցությունն ենցա, որ ոնց որ դեպ չպիտի անհանգստացնող ինչ-որ բան լինի, բայց մի երիտասարդ այն կողմից հարցնում է՝ «Բժիշկ ջան, երբ կարամ գամ սեռավարակների համար ստուգվեմ»։ Ես նենց ոնց որ դա իմ համար սովորական բան է գիշեր ժամը 4-ին զանգերի պատասխանել, ասում եմ, իսկ երբ եք ունեցել վերջի անգամ անպաշտպան սեռական հարաբերություն, ասաց հենց նոր։ Իհարկե, ինձ ասացի, որ շատ ուրախ եմ, որ այդ պահին դուք ինձ եք հիշել։ Սեռավարակների համար կարող եք հետազոտվել անպաշտպան սեռական հարաբերությունից մոտավորապես 20 օր հետո։ Իսկ եթե օրինակ զուգընկերոջ հետ է եղել, պետք է մտածել սեռավարակի մասին, եթե եղել է անպաշտպան սեռական հարաբերություն։ Դեռ իհարկե դուք ինձ կհակադրեք, կասեք, բա լավ, ինչ անել են իրոք այն զույգերը, որոնք ունեն A մարդու ունի ընդամենը մի զուգընկեր B մարդ, ու B մարդու ունի ընդամենը մի զուգընկեր A մարդ։ Այստեղ գալիս է երկրորդ գաղափարը, հավատարմության գաղափարը, որը չափազանց կարևոր է, եւ հավատարմության դեպքում ծերավարակների մասին խոսելը իհարկե լրիվ անհիմն է, անիմաստ է, բայց ցավոք սրտի այդ գաղափարը անընդհատ ենթարկվում է ինչ որ այդպես հարվածների։ Առաջին միֆը, որ առանձնացրել եմ, կարելի է զուգընկերոջ արտաքին սեռական օրգաններից կամ արտաքին տեսքից հասկանալ, զուգընկերը ունի արդյոք սեռավարակ թե ոչ։ Երբեմն 10 տարվա բժշկական կրթություն ունեցող մարդը դժվարանում է կողմնորոշվել արտաքին նշանների դեպքում սեռավարակի արտահայտության մասին։ Համար ձեր հարցին պետք է պատասխանեմ, որ ոչ հնարավոր չէ սեռական օրգանների, մաշկի կամ այլ արտաքին զննումների ժամանակ պատասխանել այդ հարցին, առկա է սեռավարակ թե ոչ։ Հաջորդ միֆը, կարելի է վարակվել միայն այն դեպքում, եթե հարաբերությունը եղել է հեշտոցային հարաբերություն։ Ոչ, բոլոր տիպի սեռական հարաբերությունները սեռական հարաբերությունների ժամանակ կարող է տեղի ունենալ սեռավարակի փոխանցում։ Իհարկե, կան որոշակի տարբերություններ։ Միջին վերցնենք ցուցանիշ, վերցնենք հեշտոցային հարաբերությունը, անպաշտպան հեշտոցային հարաբերությունը, ապա պետք է ասենք, որ բերանային հարաբերությունը ինքը ավելի քիչ վտանգավոր է, բայց 0 չի երբեք ու երբեք, բայց ավելի քիչ վտանգավոր է, եւ հետանցքային հարաբերությունները ավելի շատ վտանգավոր են, բայց երբեք ու երբեք 100% չի։ Այսինքն երբեք չի կարելի խոսել, որ մեկ սեռական հարաբերություն դա պարտադիր սեռավարակի փոխանցում է, ոչ։ Անկամ շատ մեծ վարակելիություն ունեցող սեռավարակները, գոնորեան, խլամիդիոզը, սիֆիլիսը բավականին մեծ ցուցանիշ ունի, երբեք ու երբեք 100% չեն լինում։ Բայց դա չպետք է մխիթարություն լինի, դա չպետք է պաշտպանվելու մեր պաշտպանելը փոխարինի։ Ցանկացած տիպի սեռական հարաբերության հետևանքով կարող է փոխանցվել սեռավարակ։ Հաջորդ միֆ, ընդհատված սեռական հարաբերության դեպքում չեք վարակվի։ Չկա այդպես բան։ Ընդհանրապես նախաշեմի, հեշտոցի նախաշեմի շփում առանձին գլխի կետ բավարարա սեռավարակի փոխանցման։ Ընդհանրապես պետք չի սերմնաժայթքում, ընդհանրապես պետք չի այլ ինչ որ այդպես, չգիտեմ, 2 րոպե 14 վայրկյանից ավել սեռավարակ փոխանցվի, իսկ պակաս չի փոխանցվի։ Այս բան չկա։ Հաջորդ միֆը, սպրինցով կամ հեշտոցի լվացումը փրկում է սեռավարակից։ Ներհեշտոցային լվացումները, որոնք երբեմն արվում են սեռական հարաբերությունից հետո սեռավարակ կանխարգելելու համար, կարող են որոշ պայմաններում ունենալ դրական ազդեցություն։ Չի կարելի խափել, եթե օգտագործվում է հակաբակտերիալ նյութ, եթե օգտագործվում է հականեխիչ նյութ, անտիսեպտիկ, ապա այո, որոշ սեռավարակների փոխանցման հավանականությունը կնվազի։ Որոնք են այդ որոշները? Օրինակ կնվազի սիֆիլիսի,
գոնորեայի փոխանցման հավանականությունը միգուցե ինչ-որ չափով խլամիդիոզին է։ Բայց օրինակ վիրուսային սեռավարակների վրա որևիցե ազդեցություն չի թողնում, օրինակ միավի վրա ոչ մի ազդեցություն չի թողնում։ Մեկ, երկրորդը։ Պարզապես ջրով լվացումները, ներհեշտոցային լվացումները հակառակը ավելի կնպաստեն սեռավարակի առաջ զարգացմանը, որովհետև ավելի եթե հեշտոցում սերմ կա, ապա ավելի վերև կտանեն եւ հավանականությունը որ ավելի երկար սերմը կմնա եւ վարակ տեղի կունենա ավելի կմեծանա։ Հետեաբար միանշանակ հարցին պատասխանել չեմ կարող, բայց մի քիչ ուրիշ ձեւ կպատասխանեմ։ Ներհեշտոցային լվացումները չի կարելի օգտագործել որպես սեռավարակներից պաշտպանվելու միջոց։ Եթե ոչ մի բողոք չունեմ, ուրեմն առողջ չեմ կամ սեռավարակ չունեմ։ Ոչ, եթե ոչ մի բողոք չունեք, կարող ենք մենք ձեզ անվանել գործնականում առողջ մարդ, բայց օրինակ կես կապակ, կես լուրջ ասում են առողջ մարդիկ չկան, կան վատ հետազոտված հիվանդներ։ Եթե զուգընկերս ամուսնացած է, կամ եթե ունեմ միայն մի զուգընկեր, ուրեմն ապահովագրված եմ հաստատ սեռավարակից։ Սեռավարակից պաշտպանվելու ընդհանրապես 3 աստիճան կա։ Առաջինը կոչվում է ժուշկալություն, abstinence-ը։ Այսինքն, եթե հին հեղինակներն ասում էին հրաժարվել սեռական հարաբերությունից, հիմա մի քիչ ուրիշ ձև են ասում։ Հրաժարվել կասկածելի վախենալու անհանգստանալու սեռական հարաբերությունից։ Այսինքն, եթե լինելու է սեռական հարաբերություն, որից հետո սկսել ես մտածել սեռավարակի մասին, ապա ավելի լավ է մի ունեցի այդ հարաբերությունը։ Ինձ թվում է հասկանալի է, որ այս տարբերակը շատ լավ է աշխատում։ Երկրորդը հավատարմության գաղափարներ, որի մասին խոսեցինք։ Այո, իդեալական գործիք է սեռավարակներից պաշտպանվելու։ Էլի սենց։ Դրա համար մարդկությունը շատ տարիներ առաջ, 100-ամյակ եւ ավել առաջ, շատ հետաքրքիր ազգանունով մի մարդ, չեն քնչեցնի իր անունը, հորինեց մի երևույթ, որը կոչվում է պահպանակ։ Եվ ստացվում է այնպես, որ սեռավարակից պաշտպանվելու միակ տարբերակը դա պահպանակի օգտագործումն է։ Սեռական հարաբերությունից հետո միզելը կամ լվացվելը հաստատ կփրկի սեռավարակից։ Մեզը չունի որևիցե ազդեցություն հականեխիչ, հակասեպտիկ, անտիսեպտիկ, եթե դեպիաբար ոչ մի ձևով չի կարող նվազեցնել սեռավարակի անցումը, ոչ մի ձևով ընդհանրապես։ Ինչ վերաբերում է սեռական հարաբերությունից հետո լվացվելուն, դա բնական երևույթ է եւ հիգիենային նորմալ հետեվելու կանոններից մեկն է, բայց նորից պետք է այնց հիասթափեցնեմ ձեզ, ոչ մի ձևով չի ազդում սեռավարակների կանխարգելման գործում, եթե սեռավարակ փոխանցվել է, ապա փոխանցվել է։ Կարելի է ինքնուրույն բուժել սեռավարակը, օրինակ անտիբիոտիկներով։ Կա այնտենց մի երևույթ, կոչվում է մուլտիռեզիստենտականություն։ Եթե թարգմանեմ հայերեն, ստացվում է բազմակայունություն։ Ուրեմն կան բակտերիաներ, որոնք կայուն են ոչ թե մեկ հակաբիոտիկի նկատմամբ, այլ մի քանի հակաբիոտիկի նկատմամբ։ Սա մի երևույթ է, որով անհանգստացած բժշկությունը մոտավորապես 50-ական թվականներից սկսած, երբ որ հակաբիոտիկների դարաշրջանը սկսեց, այսինքն լայն օգտագործում սկսեց, բազմաթիվ պատճառներով, ես չեմ ուզում դրա մեջ խորանալ, երևույթներն են, որ բակտերիաները սովորում են անտիբիոտիկներին, այսինքն անտիբիոտիկը չի ազդում բակտերիայի վրա։ Երբ դա լինում, երբ որ սխալ բակտերիայի դեմ օգտագործվում է սխալ դոզայով, տևողությամբ եւ սխալ հակաբիոտիկ։ Այս բոլորը կարող ենք իրար հետ ասենք ցալել, ասենք սխալ մարդու կողմից նշանակված։ Հա՞, սխալ էս պարագայում այն մարդն է, որ չունի այդ գիտելիքները։ Այս վերջերս երևի մի 10 տարի առաջ առաջ քաշվեց սուպեր բակտերիաների գաղափարը։ Այսինքն բակտերիա, որի վրա ոչ թե մի քանի անտիբիոտիկ, այլ ոչ մի անտիբիոտիկ չի ազդում։ Այսինքն 21-րդ դարում, երբ որ ինֆեկցիոն խնդիրը կարելի էր ասել գրեթե ամբողջությամբ հաղթահարված խնդիր էր, իհարկե COVID-ը այդ բոլորը քանդեց, բայց գրեթե ամբողջությամբ հաղթահարված խնդիր էր, մեկ էլ արի ու տես, որ ինչ որ մի նորից եմ ասում հազար ներողություն, բայց հենց ասեմ, հիմարի պատճառով որ առանց բժշկի հետ խորհրդակցելու գնաց դեղատնից առավ այդ անտիբիոտիկը կուլ տվեց,
առաջացան այդ սուպեր բակտերիաները։ Այսինքն մարդ վարակվում է հասարակ մի բակտերիա, որը պետք է մի օրվա մեջ, լավ 3 օր, լավ 5 օրվա մեջ բուժվի ու արի ուտես, որ չի բուժվում։ Հնարավոր չի բուժել, չկա։ Ու պատճառն ով է, պատճառ են Հովանես, ասենք իրան։ Հովանեսն է, որը ոչ մեկին չհարցնելով գնաց դեղատնից այդ անտիբիոտիկներով կուլ տվեց, որովհետև անհանգստանում էր, վախում էր դիմել բժիշկի։ Մի անգամ սեռական հարաբերություն ունենալով հաստատ չեմ վարակվի։ Սեռա վարակվելու համար պետք է անպաշտպան սեռական հարաբերություն, պետք է դոնոր եւ պետք է ինքնալունակ օրգանիզմ։ Հարաբերությունների քանակը ընդհանրապես չի հաշվում։ Օրինակ եթե միավի փոխանցման հավանականությունն ունենայինք, այնտեղ ստացվում է, որ չգիտեմ, կարող է մի 10000 սեռական հարաբերություն պետք է ունենաս, որ վարակվես։ Բայց ով ասեց, որ այդ 10000-ից առաջին են լինելու վարակիչ, երկրորդը, երրորդը, թե 7848-րդը, թե 995-րդը։ Սահմանափակող միվը պահպանակով սահմանափակենք, պահպանակը չի պաշտպանում սեռավարակից, հատկապես միավից, որովհետև միավի բջիջները շատ փոքր են ու պահպանակի միջով կանցնեն։ Այ, ես էս մտքի հեղինակին եմ փնտրում, չեմ կարողանում գտնել, ինձ թվում է բջիջներն են։ Որոշ սեռավարակների դեպքում անգամ պաշտպանված սեռական հարաբերություն է։ Պաշտպանված նկատի ունեմ տղամարդու պահպանակ, տղամարդը կրում է տղամարդու պահպանակ, հնարավոր է ինֆեկցիայի փոխանցում։ Հերպես վիրուսների դեպքում կա հավանականություն փոխանցման։ Բացատրվում այս ամենը նրանով, որ ոչ միայն սեռական օրգանների լորձաթաղանթի սահմանափակումն է կամ շփումն է բերում հերպեսի փոխանցման, այլ մաշկի մաշկ շփումը նույնպես կարող է նպաստել փոքր տոկոսով, բայց հնարավոր է։ Կան կանանց համար նախատեսված պահպանակներ, մի քիչ այսպես ուրիշ բան է, կանանց պահպանակների օգտագործման ժամանակ անգամ հերպեսի փոխանցումը մինիմալ է դառնում։ Հիմա ինչու է միավ վարակի։ Միավի մարդու իմունային անբավարարության վիրուսը չի կարող անցնել անվնաս պահպանակի միջով։ Սա էլ դոգմա է, սա չեն քննարկում։ Ինչքան էլ ուզում են ասեն, որ լատեքսը դա ցանց է, լատեքսը դա այն նյութն է, որից պատրաստված է պահպանակը։ Այո, լատեքսը ցանց է, բայց երբ որ մենք այսինքն ցանցեր դնում ենք 5000 հատ իրար վրա, մենք ստանում ենք անթափանց շերտ։ Չի կարա վիրուսը սենց մտնի, հետո գնա, հետո սենց, հետո նենց, հետո նենց, հետո նենց։ Հա, եթե իհարկե այդ պահպանակը մնաց, չեմ 48 ժամ, այո, կարողա վիրուսը կարողանա տեղից անցնի դուրս գա։ Պահպանակը մնում է միակ հասանելի, ընդունելի, կիրառելի ձևը սեռավարակներից պաշտպանվելու համար։ Այս զրույցը վստահ եմ, որ շատ մարդկանց կօգնի վերաիմաստավորելու սեռավարակների նկատմամբ վերաբերմունքը, միգուցե ինչ-որ չափով տեղեկանալու, թե ոնց է փոխանցվում սեռավարակ, ինչ սեռավարակներ կան եւ այլն։ Եթե ուզում եք ինչ-որ բան ավելացնել աուդիտորիայի համար, ոնց որպես ամփոփիչ խոսք, մոտիվացնող կամ, չգիտեմ, ցանկացած տեսակի, կարող եք ասել։ Չէ, մոտիվացնել, որպեսզի մարդիկ ունենան սեռական հարաբերություն, ինչ-որ պետք չի, բոլորը մոտիվացված են, որպեսզի ունենան պաշտպանված սեռական հարաբերություն, շատ խոսեցինք։ Պարզապես ունեմ ասել, որ սեռավարակներից վախենալ պետք չի։ Բայց դա չի նշանակում, որ սեռավարակները դա քիչ հաղթարելի խնդիրներ են։ Ցանկացած խնդիր բժշկության մեջ ունի ինչ-որ մի լուծում։ Ու հավատացնում եմ ձեզ, որ երևի թե լավագույն լուծումները առաջարկված են հենց սեռավարակների համար։ Սա օգտի չի ստացվում լուծել բժիշկ հիվանդ հանդիպումը։ Մենք ենք բժիշկներս, ենք մեղավոր, դուք եք մեղավոր, բայց իրականում ոչ մեկ էլ մեղավոր չի։ Եկեք պարզապես հենց գնանք երկուսս իրար առաջ, խնդրի առկայության դեպքում բուժենք, խնդիր չլինելու դեպքում փաստաթղթավորենք ձեր առողջությունը, ապացուցենք, որ դուք առողջ եք եւ ինչ ուզում եք արեք։ Շատ հաճախ Facebook-յան post-երի վերջում գրում էի լինե եղեք սերապես, սերականապես եւ ընդհանրապես առողջ։ Դե ինչ ամաչկոտներ, ձեզ հետ անամոթ բլոգեր Մոնիկան էր, բժիշկ Հովանեսը սեռավարակաբան, մաշկաբան, այնպես որ խնդիրների դեպքում կարող եք դիմել իրան, լինքը կթողնեմ անպայման ներքևում, դիմեք, եթե ունեցել եք չպաշտպանված սեռական հարաբերություն, որովհետև առողջությունը ամենակարևորն է։